Սեյրան Ապրեսի Դադայան, դիպուկահար։ Ծնվել է 1999 թվականին Հադրութի շրջանի Մարիամանձոր գյուղում։ Զորացրվելուց հետո պայմանագրային ծառայության է անցել Հադրութում, հատուկ նշանակության ջոկատում։ Պատերազմի հետ սկզբից մարտնչել է առաջնագծում, թեժ մարտեր մղել Ղարախան Բեյլիում։ Ընտանիքն իր որդուց լուր չի ունեցել սեպտեմբերի 27-ից, մարմինը գտնվել է 7 ամիս անց։ Այդ մահու պարգևատրվել են մարտական ծառայության մեդալով, պատերազմում զոհվել է նաև կրտսեր եղբայրը։